Երկեշ դերասան Գևորգ Մկրտչյանը սոցցանցի իր էջերում տեսանյութ էր հապարակել, որտեղ պարզում են երեխայի սեռը։ Երրորդ անգամ եմ հոպար դառնում, տղա թե աղջիկ, ավելի վաղ գրել էր Գևորգ, հրապարակելով լուսանկարվորում ինքն է իր սիրելիի և եղբոր ընտանիքի հետ։ Օգտատերերը շտապել են Գևորգին շնորհավորել կրկին անգամ հոր եղբայր դառնալու կապակցությամբ։ Երրորդ անգամ եմ հոպար դառնում։ Բայց ես քեզ չհարցրեցի աղջիկա թե տղա։ Ես չեմ պատասխանելու, որտեղ ես գիտեմ իրականությունը։ Աղջիկա թե տղա։ Ես գիտեմ, դրա համար չեմ ասի։ Նշենք, որ Գևորգ Մկրտչյանը կար ժամանակում մեծ հայտնություն ձեռք բերեց։ Նա սկզբնական շրջանում հասարակությանը ներկայանում էր որպես երգիչ, իսկ հետո արդեն որպես դերասան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։